դուք ունեք հարցեր մեր դիրքորոշման վերաբերյալ, նորից քննարկել ու բարձրաձայնել։ Իհարկե հարցերի մեծ մասը վերաբերում էր ոչ այնքան եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի առջև դրված առարկայական աշխատանքին, որքան քաղաքական դիրքորոշումների ճշտմանը, դա նույնպես կարևոր է, եւ ես կարծում եմ, որ քաղաքական առողջ բանավեճը խորհրդարանի աշխատանքի անբաժանելի մասն է։ Սակայն ուզում եմ մեկ բան հստակ արձանագրել, ամփոփել։ Եվրոպական ինտեգրումը միայն աշխարհաքաղաքական կողմնորոշման կամ արտաքին քաղաքական ընտրության հարց չէ, այն առաջին հերթին արժեքների, ինստիտուտների, մարդու իրավունքների եւ իրավունքի գերակայության հարց է։ Եվ եթե մենք խոսում ենք Եվրոպայի հետ ավելի սերտ ինտեգրման մասին, ապա պետք է առաջին հերթին խոսենք այն արժեքների մասին, որոնք եվրոպական համակարգի հիմքում են։ Ձեր հարցադրումներից քաղաքական հետապնդումների վերաբերյալ ինձ մոտ տպավորություն է ստեղծվում, թե դուք խորությամբ չեք պատկերացնում այդ արատավոր երևույթի էությունն ու հետևանքները։ Ես կարծում եմ, որ այս հարցը պետք է դիտարկել ոչ միայն անձանց կամ քաղաքական ուժերի տեսանկյունից, որոնց նկատմամբ իրականացվում է հետապնդումը, այլ այն շատ ավելի լայն է։ Երբ մարդը քաղաքական հետապնդման հետևանքով զրկվում է ազատությունից եւ չի կարողանում լինել իր ընտանիքի կողքին, մենք արդեն գործ ունենք ոչ միայն նրա իրավունքների, այլ նրա երեխաների իրավունքների եւ երեխայի լավագույն շահի հետ։ Եվ հենց այսպիսի հարցերում է, որ պետք է չափենք մեր եվրոպական արժեքներին համապատասխանությունը, ոչ թե հայտարարություններով, այլ իրական գործողություններով։ Հարգելի գործընկերներ, մենք պատրաստ ենք քննարկել մեր առջև դրված ցանկացած առաջարկ, եթե կա առաջարկը։ Եթե չկա, չենք հասկանում, ինչ կարող ենք քննարկել։ Մենք չենք պատրաստվում նախապես փակել որևէ դուռ, բայց նաև չենք պատրաստվում որևէ որոշում կայացնել միայն քաղաքական կարգախոսների, սեփական ճաշակների կամ ինչն առավել անընդունելի է, ճնշումների հիման վրա։ Մեր որոշումը պետք է հիմնված լինի Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի լավագույն շահերի վրա, հաշվի առնելով մեր տնտեսության, գործարար ոլորտի, անվտանգության եւ ամենակարևորը մեր ինքնիշխանության շահերը։ Եվրամիության դիտորդական առաքելության մասով կուզենայի հատկապես անդրադառնալ։ 2025 թվականին հունվարի 30-ին առաքելության մանդատը երկարաձգվել է մինչև 2027 թվականը եւ մենք պաշտոնապես ողջունել ենք դա եւ հիմա էլ ողջունում ենք։ Ավելին, սրա մասին մենք նշել ենք Եվրամիության մեր գործընկերների հետ հանդիպումների ժամանակ։ Ավելին, դիտորդական առաքելությունը այսօր ունի խիստ սահմանափակ ֆունկցիաներ եւ մենք միայն կողմ կլինենք, եթե օրինակ Եվրամիությունը որպես մեր առաջարկած բանաձևի մեկից ավել երաշխավորների լինի խաղաղության մեր երաշխավորներից մեկը։ Այս մասին ուղղակիորեն փոխանցվել է Եվրամիության առաքելության ղեկավարությանը։ Կարծում եմ այս հարցով եւս սպառիչ պատասխան ստացաք։ Իսկ որպես հանձնաժողովի նախագահ իմ ֆունկցիաների շրջանակում պատրաստ եմ քննարկել այդ առաքելության զեկույցները, հաշվետվությունները, հասկանալ որ մասն է դրանցից հրապարակային, իսկ որ մասը փակ կամ աշխատանքային։ Ես գիտեք, մեկ-մեկ պարոն Կարապետյանին կեսկատակ, կեսլուրջ ասում եմ, որ ես կարծես ատելության խոսքի թիրախավորման մի ամբողջ փաթեթ լինեմ։ Երբ որ ես ելույթ եմ ունենում, միանգամից քննադատության շատ կողմ կլինեմ, եթե կառուցողական լիներ, բայց մեծ հոսք է գալիս պառակտիչ խոսքի։ Ասում են կինես, քո տեղը շատ պատկերավոր ասած, քո տեղը խոհանոցն է, մեկն ասի իրանց տեղը որտեղ է։ Երկրորդ ասում են ընդդիմադիր ես, մյուս թիրախը, որ ասում են նախկին ես, ես չգիտեմ թե ինչով եմ կարող նախկին լինել։ Երրորդը ասում են արցախցի ես։ Ինչու 2021 թվականին Արցախում չէիր։ Պառակտումը այս պետության հիմքերին դրված ական է, այն քայքայել է պետությունը ներսից եւ դուք դրա հովանավորն եք։ Արցախի իշխանությունների մասին, իմ գրառման մասին։ Ես երբևէ որևէ կաշկանդվածություն չեմ ունեցել եւ չունեմ որևէ քաղաքական ուժի քննադատելու։
Ես շատ ուրախ եմ, որ իմ կյանքի ապրած ամբողջ հետագծի մեջ դուք պեղել եք միայն թե երբեմն ես երեխայի խնամքի արձակուրդի դիմումս գրել։ Ես իմ խոսքում եւս նշել եմ, որ միշտ եղել եմ անգամ Արցախում ընդդիմադիր, բոլորն էլ դա գիտեն, որ իմ ընդդիմադիր հայացքներ եմ։ Ես նաեւ շատ լավ եմ հիշում, թե ինչպես շրջափակման այն ծանր օրերին արդեն ամառվա վերջերն էին։ Արցախի վերածննդի հրապարակում Արցախի ամենատարբեր ծայրերից մարդիկ ոտքով գալիս հասնում էին Ստեփանակերտի հրապարակը եւ այդ հանրահավաքին մենք ուղիղ տեսակապով կապվել էինք Երևանից այնտեղ։ Այնտեղ էր նաեւ իմ այրը։ Մարդիկ այնտեղ մի բառ էին կանչում. Հայաստան, Հայաստան։ Ես շատ լավ եմ հիշում Հայաստանի իշխանությունների արձագանքը, գործադիրի խոսքը, գործադիրի ղեկավարի խոսքը։ Արցախում բնակիչների կյանքին վտանգ չի սպառնում։ Ես կարող եմ եւ լիովին իրավունք ունեմ Արցախի իշխանություններին մեղադրելու շրջափակմանը պատշաճ չնախապատրաստվելու համար։ Եվ հենց դրան էր նվիրված իմ գրառումը, եւ դա երբեք ինձ չի խանգարել այսօր պայքարել օր առաջ նրանց Բաքվից ազատ արձակելու համար։ Վերջում ես տեսել եմ, թե ինչպես է իմ այրը, ինչպես 150,000 մեր հայրենակիցները իրենց ամբողջ կյանքը տեղավորել մեկ ճամպրուկի մեջ եւ բռնել գաղթի ճամփան։ Եվ ես խոստանում եմ եւ խոստանում եմ այստեղ այս ամբիոնից։ Անելու եմ ինձանից կախված ամեն ինչ, որպեսզի դուք բոլորդ այստեղ եւ դուք քաղաքացիական պայմանագրի պատգամավորներ երբեք ու երբեք չզգաք այն, ինչ որ զգում եմ ես։ Շնորհակալություն, Տիկին Հովսեփյան։ Այստեղ ուղղակի